Հերթական բնակարանամուտն այս անգամ Մսի կոմբինատ թաղամասում է։ Գյումրին առանց տնակների հիմնադրամի միջոցով և ավստրալահայի բարերարների ֆինանսական ներդրմամբ տնակից բնակարան տեղափոխվեց արդեն թվով 25-րդ ընտանիքը։ Չի հավատում և նույնիսկ հիմա էլ չեմ հավատում, ճիշտ է ստեղ կանգնած եմ, բայց չեմ հավատում, որ հնարավոր է տնակից հետո այս պայմաններում ապրել էլի։ Մոտ 7 տարի ապրելով 210-036 տնակում Ռեգինե Արուշանյանն իր երկու երեխայի հետ ծանր օրեր է անցկացրել։ Պայմաններն ահավոր էին, նկարագրում է նա։ Որդին 7-ամյա Աշոտն է պատմում, որ թեև իրենց տնակում ի տարբերություն նոր տան վառարան կար ու տաք էր, բայց իրենց հետ նաև կրծողներ էին ապրում։ Ցուրտ չէր, տաք էր, մուգ կար, սաղտի աստո նման մուգ էին։ Ֆրֆոր այն գա։ Հենց որ իմացա ես, մենք որ ներստուն էին գալու, ես ուրախացա։ Երբ 2 տարի առաջ Ռեգինան որպես շահառու ընդգրկվեց Շիրակի թեմի առաջնորդարանի սոցիալ-կրթական կենտրոնում, հենց այնտեղ էլ հանդիպեց և ծանոթացավ ավստրալահայ բարերարներ Ստեփան և Հիլդա Գրքաշարյաններին, որոնց հետ անմիջական կապը շարունակվում է մինչ օրս։ Ամեն տարի գալով այս ընտանիքում իրենք իրենց դրամական աջակցությունն էին ցուցաբերում և որոշեցին նաև բնակարան գնել իրենց համար 2 տարի հետո այդ իր ցանկությունը իրականացվեց։ Եվս մեկ ընտանիք, որ երկու վանչապահասեր ունի, այսպիսի գեղեցիկ տան արդեն սկսի բնակվել։ Երկու սենյականոց բնակարանի նորամուտին բարերար ամուսիններն անձամբ ներկա չէին, բայց իրենց վստահելի ընկերոջ միջնորդությամբ հետևում էին բոլոր գործընթացներին։ Սարգիս Համբարձումյանն է պատմում, որ մի քանի շահառուից որպես բնակարանի խիստ կարիքավոր իրենք են ընտրել այս ընտանիքը։ Բնակարանի ընտրությունը ևս բարերարն է կատարել։ Որ թող բարով վայելեն այս բնակարանը, թող Աստված օրհնի այս տունը զավակներին և այսպիսի բարեգործներ թող շատ լինեն, որտև այս քաղաքին շատ-շատ պետք է, և ցավալի է, որ այս երկրում, այս քաղաքում այս վիճակն է։ Իրենք են ընտրել, մի քանի ընտանիքներից իրենք ընտրեցին Ռեգինայից ընտանիքը, քանի որ ավելի վատար վիճակում էր գտնվում ու փոքր էր տնակը, 6 մետր էր, քանի որ ու շատ ծանր պայմաններում էին։ Երևի եթե սոցկենտրոնը չլիներ, բարերարները դժվար է մեր տան տեղը գտնային։ Գորշում ռայլ տնակից հետո Արուշանյանների ընտանիքն այսուհետ կապրի այլ հասցեում, անցյալում թողնելով տնակային վատ պայմաններում ապրած դառը հիշողությունները։ Մարինե Տիրբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։